Արյուծը գայլը եւ աղվեսը։ Վարդան այգեկցի առակ։ Արյուծը գայլը եւ աղվեսը եղբայրներ եղան եւ որսի ելան ու գտան մի խոյ, մի մաքի եւ մի գար։ Ճաշի ժամին արյուծն ասաց. Գայլ, բաժանիր մեր մեջ այս որսը։ Ով թագավոր, խոյը քեզ, մաքին ինձ, իսկ գարն աղվեսին։ Ինչ ասացիր, ուրեմն այդպես ես բաժանում որսը։ Հանդուկն գայլ, դեստացիր։ Հեյ, աղվես, հիմա դու բաժանիր որսը մեր մեջ։ Ձերդ մեծություն, խոյը քեզ ճաշին, մաքին քեզ հրամենքին, իսկ գարը քեզ ընթրիքին։ Ով խորամանկ աղվես, քեզով սովորեցրեց այդպես ճիշտ բաժանել։ Ինձ սովորեցրին գայլի աչքերը, որոնք քո ուժգին ապտակից դուրս թռան։